Բարի գալուստ, Սիվիլնետ, տաղավարում հյուրընկալել եմ Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ժողովրդավարական ինստիտուտների մոնիտորինգ և զեկուցման համակարգով Վարդինե Գրիգորյանին, բարև ձեզ։ Բավական երկար ձեր պաշտոնը նշելուց հետո մասնակցեցիք զրույցին։ Վարդինե, տեսեք, դուք և ձեր կազմակերպությունը մոնիտորինգ եք իրականացրել այս ընտրությունների ժամանակ թիմ ընտրությունների մասին, խոսքը, որը վերջին փուլի ընտրություններն էր, հա, վերջին փուլով անցկացվեցին, և հիմնական այսպես ինտրիգը կամ աժիոտաժը, ասեմ, այս անգամ Վանաձորի ուղղությամբ էր, որովհետև Հայաստանի երրորդ մեծ քաղաքում պետք է տեղի ունենային ընտրություններ, հաշվի առնելով, որ երկրորդ մեծ քաղաքում, Գյումրիում, իշխող կուսակցությունը չհաղթեց այդ ընտրություններին, հիմա նույնը կրկնվեց գրեթե մի փոքր այլ ուրեմն արդյունքներով Վանաձորում։ Ընդհանրապես, եթե ամփոփենք թիմ ընտրությունները և հատկապես վերջին փուլը, ինչ կարող ենք ասել, այն ինչ որ այդ թվում դուք նաև ընտրական օրենսգրքի առումով ուրեմն նախագծում էիք, ընտրական համակարգը, թիմ ընտրությունները, ինչպիսին դրանք պետք է լինեն և ինչպիսին անցկացվեցին, դրանք մեկը մյուսին համապատասխանեցին, կարող ենք ասել, որ ընտրական օրենսգիրքը աշխատում է այնպես թիմ ընտրությունների մասով, այնպես ինչպես դա գծվել էր և մշակվել։ Ընտրական օրենսգրքի մասով կարծում եմ, որ կային բաներ, որոնք նախատեսված են ԱԺ ընտրությունների համար, բայց կիրառելի կլիներ ու ճիշտ կլիներ նաև կիրառելի ու վերաբերելի լինեին թիմ ընտրություններին, կարծում եմ, այս մասով պիտի փոփոխություն լինի, դրանից օրինակ կարող է թվալ շատ տեխնիկական օրինակ, հա, ԱԺ ընտրությունների մասով արդեն իսկ նախատեսված է, որ կուսակցությունների դաշինքների անունները պիտի պարունակեն կուսակցությունների անունները, այսինքն ընտրողի համար պետք է հստակ լինի, թե այդ դաշինքում որ կուսակցությունները ներկայացված։ Սա նախատեսվում է միայն ԱԺ ընտրությունների դեպքում, միշտ արտիմերի դեպքում դա առավել քան արդիական էր, որովհետև մենք տեսնում էինք դաշինքներ, որոնց հստակ չի, թե ովքեր են միավորված, թեկնածուները նաև իրենք էին ձգտում ցույց տալ, որ կուսակցությունը չի որոշողը, այսինքն այստեղ իմ կարծիքով ու նաև մեր հայտարարությունում դրա մասին նշված անկախ դիտորդի, որ սա ըստ էության դիմադրություններ համամասնական ընտրակարգին, հա, երբ որ հատկապես դաշինքների դեպքում 27 դաշինքից 10-ը անձի անունով էին, ու այդ անձի անունից հետո արդեն հասկանալի չէր, թե ովքեր են միավորվել, արդյոք այդ քաղաքական ուժերը միավորվել են գաղափարի, թե ընդամենը անձին հարթակ են տվել մասնակցելու ընտրություններին, մեծ մասամբ հենց դա էր խնդիրը, ու այստեղ իրականում հենց հակադրվում է սա համամասնական ընտրակարգի տրամաբանության, այսինքն դապներ, այսինքն ներողություն եմ խնդրում, որևէ մեկը կարող է ուղղակի ինչ-որ անուն դնել, որ սա դաշինք է, և տակը չլինի կուսակցություն, տակը չլինի քաղաքական ուժ, և ինքը կարող է մասնակցել։ Փաստացի թղթաբանական առումով ոչ իհարկե, այսինքն կուսակցություններն են ներկայացնում հայտը։ Այո։ Ուղղակի կուսակցությունները հնարավորություն են ներկայացնելու մինչև 30% անկուսակցական կամ իրենց դաշինքի անդամ չհանդիսացող այլ կուսակցությունների ներկայացուցիչներ։ Այսինքն այս դեպքում կուսակցությունները ներկայացրել են փաթեթը, փաստաթղթերը, ուղղակի ցուցակների առաջին անցողիկ տեղեր, այսպես ասած, գրավել են անկուսակցականները կամ այլ կուսակցությունների ներկայացուցիչներ։ Մենք օրինակ ունենք, եթե եկամ չեմ հիշի համայնքը, բայց կարծեմ Շիրակի մարզի համայնքներից մեկում փաստացի երկու տարբեր դաշինքներով դաշնակցություններ առաջին համարը, այսինքն ընդ որում մի դեպքում դաշնակցությունը հենց դաշինքի անդամ էր, մյուս դեպքում ոչ, լրիվ այլ կուսակցությունները առաջին համարն էր մի դաշինքում, որտեղ կարծեմ երկիր ծիրանի և մեկ այլ կուսակցություն էր հայտը ներկայացնողը, ու իրենց թեկնածուները ոչ անցողիկ տեղերում էին, այսինքն ակնհայտ էր, որ ուղղակի ձևական փաստացի նեավորություն են ստեղծել առաջադրվելով։ Օրինակ գիտեիք, Մամիկոն Ասլանյան դաշինք ենթադրենք, հա, Վանաձորում, իր հետևում ովքեր են կանգնած, ինչ ուժեր են, ինչ ուժերով էր ձևավորված այդ դաշինքը։ Կարծես թե կուսակցությունները այնտեղ իմ հզոր համայնք և ազատ դեմոկրատներն էին, ու Մամիկոն Ասլանյանը ինձ ի սկզբանե հայտարարում էր, որ իր համար էական չի կուսակցությունը, ես վստահ չեմ, թե ինչքանով էր կուսակցությունների համար այդ հենց ներգրաված կուսակցությունների համար ընդունելի, որ իրենց կուսակցությունները ուղղակի ձևական են օգտագործվում, ես հույս ունեի, որ ազատ դեմոկրատն ամեն դեպքում ավելի գաղափարական կուսակցություն է ու կարող է Խաչատուրքը Քոբելյանի ազատ դեմոկրատներ կուսակցությունը։ Այո, մյուս կուսակցությունը իմ հզոր համայնք, որը ակնհայտորեն հենց ձևավորվել է թիմ ընտրությունների մասնակցության համար, ու տարբեր տեղերում ներկայացված էր կամ իր անունով, կամ դաշինքների մեջ,
ուելի անհասկանալի ինչ-որ միավորեր, որտեղ կով… Ով էր այդ կուսակցությունը, դա ՀՀԿ մերս կուսակցությունն էր, նախկին ՀՀԿ-աններն էին ձևավորել, այսինքն ինչ-որ սիտուատիվ կուսակցություն, որպիսի տեղավորվեր այս ընտրությունների… Գրանցման տվյալների կուսակցությունը հիմնադրվել է Արարատի Վեդի համայնքի, արդեն խոշորացված համայնքի բնակավայրերից մեկի գյուղապետի կողմից, գոնե գրանցված տվյալներով, կար ինչ-որ տեղեկատվություն, կարծեմ ազատությունն էր հրապարակել, որ Նարեկ Սամսոնյանն են այդ համահիմնադիր այդ կուսակցության, քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության, ինչ էր անում, բայց խնդիրն այն է, որ եթե նայում ենք այս նույն կուսակցության թեկնածուներին տարբեր համայնքներում, տպավորություն չկա, որ իրենք իրոք միավորված են ինչ-որ գաղափարի շուրջ. Այսինքն այստեղ միավորված էին և տարբեր նախկին ՀՀԿ-ական համայնքի ղեկավարներ և տարբեր այլ քաղաքացիական անձինք, որոնք քաղաքացիական հասարակությունից են կամ տարբեր, հա շատ։ Իհարկե շատ հեշտ է ասել, որ նախկին հանրապետական համայնքապետերն են ինչ-որ տեղ, որտեղ մեծ մասամբ հենց նախկին համայնքի ղեկավարները հիմնականում հանրապետական էին, ուստի այդ նրանց հայտնվելը ցանկացած նոր միավորում ստացվում է, որ նախկին հանրապետականներն են այդտեղ, բայց երևի թե այստեղ էլ պետք է հիշել, որ այնպես չի, որ իրենք էլ գաղափարապես շատ կիսում էին, հա, նույն Մամիկոն Ասլանյանը նախկինում էլ առանձնապես աչքի չէր ընկնում հանրապետական լինելով, այսինքն ինքը ուղղակի էլի ասոցացվեց, որովհետև համամասնական ընտրակարգով եկավ, բայց ինքն իրեն ամենգերպ փորձում էր հեռացնել կուսակցությունից ու չներկանալ։ Ինչով էր պայմանավորված այդ նաև հեռացումը, որովհետև այս ընտրություններին հատկապես Գորիսից սկսած, որը ավելի ցայտուն դարձավ Արուշ Արուշանյան դաշինք, հա, որը ոչ միայն, չգիտեմ, հանրապետականների հետ այսպես ասոցիացիա չփորձեց, այլ նաև իր հարազատ Հայաստան դաշինք, ուրեմն դաշինքի հետ ֆորմալ, այսպես չերևած դաշինք է այնտեղ, այլ Արուշ Արուշանյան դաշինքներ, ինչով էր պայմանավորված այս գոնե անվանական առումով և ինչ-որ առումով նաև գաղափարական առումով հեռացումը նախկին համայնքապետերը և կարողացան հաղթել այդպես քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, մարդիկ, որոնք կոպիտ ասած 3 տարի առաջ կարող է շանս չունենային, հա, աֆիլացված լինելով հանրապետական կուսակցության հետ, այս ընթացքում կարողացան հեռանալ այդ կուսակցությունից և ուժը, որը հեղափոխություն իրականացրեց և հաղթեց խորհրդարանական այս արտահերտ ընտրություններին, ինքը պարտվեց շատ տեղերում։ Ճիշտ ասած, այդ ամբողջ եզրակացությունը իմ համար շատ վիճելի է, Արուշ Արուշանյանը ընտրվել էր, երբ ընտրվել էր, 97% ձայնով, Մամիկոն Ասլանյանը ամեն դեպքում ընտրվել էր լինելով հանրապետական կուսակցության առաջին համարը, երբ առաջադրվում էր հանրապետական կուսակցությունը, ոչ թե Մամիկոն Ասլանյանը, իհարկե նա ընտրվեց, արդյունքում համայնքի ղեկավար դարձավ, ոչ այնքան բաց և բավականին վիճելի քվեարկության արդյունքում, երբ փաստացի կոալիցիոն համաձայնությունը խախտվեց, բայց ամեն դեպքում նա ստացել էր բավարար քվե, որպեսզի արդյունքում կարողանար ապահովել դա, հիմա ինք ստացել է հենց նույն քանակի քվե, այսինքն չի եղել ինչ-որ տարբերություն նրանից, թե ինչ էր եղել նախկինում, նույնը ես կասեի Գյումրիի դեպքում, հա, Գյումրիի դեպքում էլ փաստացի ստացվել է Պալասանյան դաշինքը, ստացել է այնքան, ինչքան ստացել էր նախկինում Սամվել Պալասանյանը, ու էլի Տիմերի դեպքում, թե Արուշանյանի, թե մյուսների դեպքում շատ ավելի մեծ է ընդհանրապես օրինաչափությունը, որ իրենք վերընտրվել են, քան, այսինքն կապել սա քաղաքացիական պայմանագիրը պարտվեց կամ Միշովանի հետ, այստեղ ուղղակի համայնքապետերը հիմնականում որտեղ որ կային, որտեղ որ չկար շատ հստակ արտահայտված համայնքի բացական վերաբերմունքին ես նկատում, իրենք վերընտրվել են, ու պետք է հաշվի առնել, որ նաև ես հասկանում եմ, որ դրսից նայելիս փորձում ենք ընդհանուր ինչ-որ օրինաչափություն տալ, ընդհանուր գծեր տալ և մեկնաբանել քաղաքագիտական կամ այլ տերմիններով, օրինակ շատ եմ լսում այն մասին, որ ասում են Քոչարյանը չկար, դրա համար Փաշինյանը պարտվեց, ուղղակի հետասողները նաև մոռանում են, որ Փաշինյանը չկար, այսինքն նույն այդ դիմերում էլի, նույնիսկ եթե դա քաղաքացիական պայմանագիրն էր, ինքը չէր ընկալվում որպես քաղաքացիական պայմանագիր, այլ այն մարդիկ, ովքեր առաջադրված են, այսինքն անձնավորված ընտրությունները էին կոնկրետ, անձնավորված էր, քանի որ ես վստահ եմ, որ ժամանակի հետ ինչ որ մի պահի մենք կունենանք համամասնական ընտրակարգի իրական տրամաբանությունը, կուսակցական տրամաբանությունը, բայց այս ընտրությունները կուսակցական չէին, ու այս ընտրություններին կուսակցությունները մասնակցում էին փաստաթղթ, ցանկացած կուսակցություն, լինի դա արդեն վաղուց գոյություն ունեցող թե նոր, փաստացի կազմակերպվում ու վերածնվում այս պրոցեսի մեջ, որտեղ մենք հատկապես երբ որ դիտարկում ենք, թե ինչպես են միավորվում դաշինքներում ու ինչ դուրս կգա դրանից, այսինքն ես կարծում եմ, մենք կուսակցական պայքարի մասին կարող ենք խոսել մի 5 տարի հետո գոնե, բայց ոչ հիմա։
Այս ընտրությունների նորություններից էր, ինչ որ առումով ապրելու երկիր կուսակցությունը, որը բավական ակտիվ ընտրապայքար տարավ, կարելի է ասել այս ընթացքում, գոնե համացանցում կամ չգիտեմ, հա, հեռուստատեսության մենք դա տեսնում էինք, նորաստեղծ կուսակցություն, բայց ոչ նոր մարդկանցով այս առումով, հանրությանը հայտնի մարդիկ էին, նաև ինչ որ առումով դրանց հետևում երևում է Ռուբեն Վարդանյանի ստվերը. Ինչ կարող ենք ասել այս կուսակցության մասին եւ ընդհանրապես նոր ձևավորվող եւ հայտ ներկայացնող կուսակցությունների, որովհետեւ տեսեք, այս ընտրություններին բավական մեծ մրցակցություն կար, որովհետեւ ես կոնկրետ լրագրող լինելով երբեք այսքան ուշադիր չեմ հետևել թիմ ընտրություններին։ Հետաքրքրությունը բավական բարձր էր, նոր կուսակցություններ, նոր ուժեր, որովհետեւ նախկինում ամեն ինչ կարելի է ասել այսպես կանխատեսելի էր, որ հանրապետական կուսակցությունը ամեն ձև կարող է վերցնել ընտրությունների արդյունքները եւ այսինքն մրցակցությունը այդքան ակնհայտ չէր, բայց կար նաեւ ցածր մասնակցություն, մրցակցության հետ զուգահեռ կար ցածր մասնակցություն։ Նախքան կխնդրեմ ես նորաստեղծ կուսակցությունների մասով ձեր կարծիքը, սա ինչ հնարավորություն է իրենց համար եւ ցածր մասնակցության պահով մրցակցության բարձր լինելու պայմաններով ինչու։ Ես իրական շատ ուրախ եմ, որ նույն ապրելու երկիրը որոշեց, որ ինքը կմասնակցի ոչ թե արժե ընտրություններին, այլ թիմ ընտրություններին։ Ինչպես սովորաբար լինում է հայկական իրականում։ Կարծում եմ, որ Հայաստանում կուսակցությունները կայանալու համար վերջապես պիտի հասկանան, որ ազգային ժողովը շատ ցակավաթիվ կուսակցություններ է հիմնական ներառում ու իրենց քաղաքականության զարգացման համար, քաղաքական գործունեության համար ավելի ճիշտ է լինել թիմ մակարդակում և փորձել ազդեցություն ունենալ որոշումների կայացման այդ մակարդակում, նաև կարողությունները զարգացնելով իրենց թիմերի։ Բավականին գրագետ տեխնացուներ էին ընդգրկված ապրելու երկիր կուսակցությունը, ինչքանով որ ուսումնասիրել մարդնվազն առաջին համարների մակարդակով կարծես թե Վանաձորի մասով վստահ չեմ, հակասական էին կարծիքները, բայց մյուսների դեպքում կարծես թե լավ կադրեր էին ընտրված, բայց սա ու դրա շնորհիվ էր նաև, հա, որ կար, այսինքն այդ անձը գալիս էր ինքնին որոշակի իր ցանցով համակիրների, բայց բնականաբար կար նաև թե Ռուբեն Վարդանյանի, թե մյուսների ազդեցությունը իրենց նկատմամբ որոշակի ավելի վստահություն ունենալու, ստացան իրենք իրենց քվեն, կտեսնենք ինչպես կդերձավորեն արդյոք նույնանման քաղաքականություն տարբեր համայնքներում, թե կլինի անձնակենտրոն։ Դրա հիման վրա արդեն կկարողանանք խոսել ապագայում ինչ է իրենց ներկայացնում ապրելու երկիրը։ Անույնը այլ կուսակցությունների մասին, անույն իմ հզոր համայնքը արդյոք ինքը ունի կենտրոնացված ինչ-որ գաղափարախոսություն, թե ուղղակի պահի տակ ծնված ու պահի տակ տարբեր անձանց միավոր է, որոնք ուղղակի առիթ օգտագործել են առաջադրվելու համար։ Սա կարծում եմ միայն տարիներ հետո կհասկանանք։ Քաղաքացիական պայմանագրի անհաջողությունները Կապանում, Գորիսում, Գյումրիում, Վանաձորում և նաև այլ համայնքներ եւս կան, բայց կոնկրետ այս փուլի ընտրություններում, եթե չեմ սխալվում, 36 համայնքներից 11-ում չհաղթեց քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը։ 11-ում չէր առաջադրվել։ Ինչպես։ 11-ում չէր առաջադրվել, բայց իրենց աջակցությունը։ 10-11-ում չհաղթեց, հա։ Եվ նաև խոշոր քաղաքներում, եթե ամբողջը դիտարկենք ընտրությունների, պարտության կամ չհաղթելու հիմնական պատճառը ձեզ ո՞րն էր։ Պատճառները։ Մյուսների հաղթելը։ Իրոք ես իրոք չեմ տեսնում դա, ես չեմ կարողանում դա, միգուցե դա դիտորդության ազդեցությունը, բայց ես չեմ կարող դիտարկել սա քաղաքացիական պայմանագիրը ընդդեմ մյուսների։ Կային բազմաթիվ թեկնածուներ, այդ բազմաթիվ թեկնածուները ունեն իրենց աջակցող ցանցերը, կան գործող համայնքի ղեկավարներ, որտեղ կային գործող համայնքի ղեկավարներ, նրանց ազդեցությունը բավականին մեծ էր, գործող նույնիսկ եթե ինքը շատ կարճ ժամանակ իրեն փոխարինել ժամանակավոր պաշտոնակատար, կա ամեն դեպքում իր ազդեցությունը։ Կա նաև իհարկե հանրության ընդվզումը չթույլատրելու քաղաքացական պայմանագրի հանրապետականացումը։ Ես չգիտեմ դա ինչքանով է շատ, բայց ամեն դեպքում այն, որ նախկինում հանրապետական կուսակցությունը եւ տեղական մակարդակում էր եւ պետական, շատ խանգարում էր։ Իհարկե դա հանրապետական կուսակցության չէր խանգարում, այլ մնացածին, ովքեր որ նույնիսկ մեծամասնական ընտրակարգում պատկերացնում էին, որ չկա իրականում համայնքի ղեկավար, անկախ համայնքի ղեկավար, այլ կա կուսակցության ուղղակի կառավարում, այսինքն տեղական ինքնակառավարում, որպես այդպեսին չկա։ Հիմա կա դրա հնարավորությունը։ Ես չեմ կարողանում դրա մեջ բացասական բաներ տեսնել, որպեսզի նկարագրեմ այդ բացասական տեսակը։ Չէ, բացասական չէ, ուղղակի պատճառը, որովհետև ասում են միտեղ ճիշտ տեխնացու չեն ընտրել, որովհետև հանրության, չգիտեմ, ուրեմն վստահություն չի։ Կարծում եմ հիմնականում հենց դա էր։ Հանրության, այսինքն ճիշտ տեխնացու չի ընտրել։ Հիմնականում դա տեխնացու, որոշ տեխնացուների նկատմամբ պարտավորվածության զգացումը միգուցե
Այն որ տարբեր տեղերում օրինակ հենց նույն մարզպետները կամ նախկին մարզպետներն էին առաջադրվում, կարծում եմ դա ազդակ էր կադրերի պակասի մասին, որը առանձնապես լավ ազդակ չէ։ Այդտեղ նաև խնդիր է առաջանում, երբ որ իրենք փորձում են ունենալով բոլոր ռեսուրսները ցույց տալու, որ գործող համայնքի ղեկավարը ապօրինի գործողությունները իրականացրել կամ բան իրականում չեն, կամ ունենալով կամ գոնե ասելով դրա մասին, բայց իրականում գործողություններ չի իրականացնելով կամ ցույց չտալով դրանք, ու այստեղ կարելի լինի եւ ըմբոստությունը, բայց այստեղ շատ կարեւոր է հաշվի առնել, որ իրոք մասնակցության ցածր տոկոսը, չնայած որ եւ Վանաձորում եւ Գյումրիում այնպես չէր, որ մասնակցությունը նախկինում բարձր էր, հա, դիմադրությունը, դիմադրությունը փաստացի մասնակցությունը բարձր է եղել միայն երբ փոքր գյուղական համայնքներում, որտեղ ուղղակի անձինք պարտավորվածություն են զգում ներկայանալու դերդաստաններով մասնակցել։ Օրինակ իմ համար ես կուզեի, որ շատ ավելի քննարկվեր ու հասկացվեր Թումանյան համայնքի ֆենոմենը, քան Վանաձորը, Գյումրին կամ բան, որովհետև Թումանյան համայնքում վերջում ոնց 80% մասնակցություն գրանցվեց, առանձին բնակավայրերում 80%, ընդհանուր ուրիշ որ 70%-ի կարգի, ու կարծում եմ, որ դա էլի անհատապես անհատական էր, օրինակ Թումանյանի ԴՍՀ համայնքը, ԴՍՀ բնակավայրը ամենամեծն է ու այդ տեխնացումն այնտեղից էր։ Հանրապետություն կուսակցության տեխնացումն այնտեղից էր ու շատ մեծ մասնակցությամբ ապավ, մենք ունենք տեղամասը, որտեղ 100 հոգանոց կուտակումներ էր։ Այսինքն ավելի կարևոր է հասկանալ բարձր մասնակցության օրինականությունն ու իրավաչափությունը, քան քննարկել թե ինչու էր ցածր մասնակցությունը, որտեղ ցածր մասնակցությունը ուղղակի նշանակում է մարդիկ ազատ էին գնալ կամ չգնալ։ Երբ քաղաքական կուսակցությունների տարբեր ոչ իշխանական ներկայացուցիչների հետ էին զրուցում այս ընտրություններից առաջ, ասում էին, որ ամեն կեր փորձում են խոչընդոտել իրենց, որ ադմինիստրատիվ ռեսուրս է կիրառվում, որ դաժե անգամ իրենց տեխնացումներին փորձում են վախեցնել եւ որ ցուցակներից դուրս գան։ Դուք որպես ուրեմն այս ամեն ինչը դիտարկող կազմակերպություն եւ դրա անդամ, ինչ կարող եք ասել այս ընտրություններին, եղել են նման դեպքեր վարչական ռեսուրսի կիրառման, եղել են ընտրախախտման դեպքեր ցայտուն, փորձել է իշխանությունը ինչ-որ տեղեր կեղծել ընտրությունները։ Կեղծել չեն փորձել, վարչական ռեսուրսի մասով ավելի շատ գովազդի համար էր, այսինքն քարոշչությունը շեշտում էր այն, որ ներդրումները համայնքներում, սուբվենցիոն ծրագրերը եւ այլ կատարվել են կառավարության, այսինքն փաստացի շահարկում, բայց որպես քարոշչական թես, հա, ու ես անձամբ չեմ կարող տեսնել բացականը, երբ որ նույն համայնքի ղեկավարն է ասում, հա, որ ես 5 տարի արել եմ այս ասած, նորմալ է, չէ՞, բնական է, որ նա պետք է ներկայացնի, թե ինչ է արել, եթե հայտ է ներկայացնում, թե ինչ է անելու։ Նույնը ու երբ սկսվում էր պայքարը համայնքի ղեկավարը ներկայացնում, որ դա իր ծրագրերն են, իսկ կառավարություն ներկայացնում, որ ամեն դա իրենց ֆինանսավորումն է եւ այլն, ստացվում է, որ հա, ու բնականաբար նրանք միմյանցից դժգոհ են, բայց ցանկալի է, որ սուբվենցիոն ծրագրի տրամաբանությունը համագործակցությունն է, նախընտրական փուլում դա իհարկե մրցակցություն է դառնում։ Հետագայում հաստատ ընտրությունից հետո էլ կշարունակեն համագործակցել նույն սուբվենցիոն ծրագրերի տրամաբանության մեջ։ Աշխատանքից ազատման որոշ տեղեկատվություն ստացանք, որը շատ անընդունելի է քաղաքական հայացքների իման վրա, դրա դեպքեր նաև եղան ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, ու էլի այստեղ խնդիրն այն է, որ դա գալիս է փաստացի իշխանություններից, այսինքն եթե համայնքում իշխանությունը ընդդիմությունը, ապա գալիս է իրենցից այդ խախտումը, եթե իշխանությունը քաղաքացական պայմանագիրը գալիս է իրենցից, այսինքն ստացվում է, որ ամեն դեպքում փորձում են ռեսուրսները օգտագործել շատ փնթի ձևով, հիմնականում շատ տեսանելի, կամ բայց նաև մյուս կողմից այս տեսանելիությունը վկայում է նա մասին, որ մարդիկ չեն վախենում դրա մասին բարձրացնել, այսինքն այնպես չի, որ նախկինում նույն աշխատանքից ազատել կամ բան շատ մեծ ծավալների չէր, հա, մենք փաստացի տեսնում ենք, որ մարդկանց ֆիզիկապես դուրը փակում են իրենց վրա, որ հավաքին մասնակցեն, կամ ներս չթողնել, եթե պետքա դրսում մնալ հավաքի, այսինքն այն ինչ որ մենք տեսել ենք հեղափոխությունից առաջ նախկին ընտրությունների ժամանակ, որոշ մարդիկ, ովքեր որ նույնն են, նա փորձում են վերարտադրել, բայց կա ընդհանուր հանրության շատ ավելի ազատություն, այսինքն նույնիսկ եթե իրենց ասում են, այսպես կքվարկե կամ բան, մարդը հասկանում է, որ ամեն դեպքում որոշողը ինքն է, ու դա փաստացի արտահայտվում է հենց նաև այդ ցածր մասնակցությամբ, երբ որ այդ բոլոր ասողների մեջ հասկանալով, որ իրենց ոչ մեկ չի հետաքրքրում, հասկանալով, որ դրա հետևանքներ չկան, եթե իրեն ոչ մեկ չի հետաքրքրում, ուղղակի չեն գնում ընտրության։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։ Սիվիլնետի տաղավարում ես զրուցեցի Վարդինե Գրիգորյանի հետ։ Առողջ եղեք։ Կհանդիպենք։